Այսօր մարտի 8-ն է, չնայած օրը տոնական է, ճանապարհային ոստիկանության աշխատակիցներն իրենց ծառայությունն են կատարում, սակայն արձանագրության թերթիկների փոխարեն ոստիկանները երթևեկության մասնակից կանանց ծաղիկներ էին նվիրում և շնորհավորում տոնի արդին։ Բարի ճանապարհ ձեզ, ամփոփ ցան, շնորհակալություն, բարի ճանապարհ ձեզ. Սիրելի կանայք, Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի և իմ անունից շնորհավորում եմ մարտի 8-ի Գառնան առաջին տոնի արթիվ, որ իրավացիորեն ձեր տոնն է։ Կինն է կյանքի սկիզբն ու ապավենը, կինն է ընտանիքի պահապան հրեշտակն ու հիմնասյունը, կինն է երեխաների մեր ապագայի ուղեցույց կատարյալը։ Սիրելի կանայք, սիրելի գործընկերուհիներ, ի հավելումն դուք նաև մեր զինակիցներն եք և մեզ հետ հավասար կրում եք ոստիկանի բարդ ու արժանապատիվ աշխատանքի բոլոր դժվարությունները, առանց տրտընջալու, առանց երկմտելու, աննահանջ ձեր մեկ և ընդմիշտ ընտրած ճանապարից։ Շնորհավորում եմ տոնի արթիվ, մաղթում եմ խաղաղ և արդյունավետ ընթացք ձեր աշխատանքին, որ անձնվեր ծառայությունը մեր քաղաքացիներին ու պետությանը և ըստ արժանվույնն է գնահատվում թե համակարգում, թե հասարակության մեջ։ Ի սրտե շնորհավորում եմ ոստիկանության ծառայողների կանանց, մայրերին, քույրերին, դստրիկներին։ Դուք նույնպես զինակիցներ եք, դուք մեր տեսակից եք, միայն ամուր, անդավաճան, սիրող թիկունք ունեցող ոստիկանը կարող է անմնացորդ կատարել իր վտանգաշատ, բայց և պատվավոր գործը, ոստիկանի գործը, որին կոչվածները սակավ ու ընտրյալ են, թող անամբ լինի բոլորիդ երկինքը, ապահով տունը, իրախտագետ բոլոր նրանք, ում տվել ու տալիս եք ձեր սերը, գարունները, անցյալն ու ապագան և ողջ կյանքը բոլորանվեր, Աստված ձեզ պահապան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ, գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյան։